Ձեր հիաստափված թերահավատ հայացքներին, ձեր թևաթափ հայացքներին ու մեծ ցավ եմ ապրում։ Բայց միևնույն ժամանակ վստահ եմ, այդ թերահավատությունը ձեր մի վարկյանում կարող է ծովածավալ ցասումի վերածվել, ցասումի։ Միայն թե վստահ ենք իրար, միայն թե հավատանք իրար։ Հիմա տեսեք, մեր խորհուրդը արտոնել է ինձ երկու խոսք ասել այն կրթական, դաստիարակչական, մշակութային միջավայրի մասին, որի պատճառով թերևս հայտնվեցինք այսպիսի ողբալի հանգրվանում, և ինչ է այսօր մեզ մատուցվում որպես դաստիարակություն, կրթություն, մշակույթ։ Իհարկե մենք միամիտ չենք, որ նորից սկսենք, ինչպես 5 տարի շարունակ են երկար անունով պատկան գերատեսչության մասին խոսել, նրա արատները վերհանել, ամենա ուղղակի ազդակը հանրությանը կրթելու, դաստիարակելու, դա այսօր դիպվածով առաջին ընտանիքը կոչվող ընտանիքի օրինակն է։ Հապա տեսեք, այդ ընտանիքի հայրը 5 տարի շարունակ ինչ օրինակ է ծառայում մեր հանրությանը։ Այդպիսին պիտի լիներ հայ տղամարդը, թափթփված, փնթի, որ գրամոլ, ոչ մի ճիշտ խոսք չկա բերանը, օտարների մոտ գլխահակ, ներսում իր տանը ագրեսիվ, ղժղժան, ճղճղան, այսպիսի տղամարդու կերպար են դարերով մեր մտավորականները կերտել մեզ համար։ Հապա տեսեք, ինչպիսի երիտասարդության օրինակ է մեզ հրամցվում, այդ քանի ժողովուրդ գիտեք, որը իր նորագույն պատմության մեջ ունի Ռոբերտ Աբաջյան, Վաչակն Մանուկյան, Անդրանիկ Զոհրաբյան, տասնյակ ու տասնյակ լուսավոր նահատակներ, 18-20 տարեկան տղաներ, որոնք չգիտես ինչ հրաշքով իրենց ամբողջ ցեղի ռազմական փառքը ունեին իրենց երակներում, Վարդան Զորավարից մինչև Անդրանիկ ու Նժդե, այսօր նրանց անունները մենք էլ չենք տալիս, իսկ փոխարենը ինչ հայ երիտասարդի կերպար է մեզ մատուցվում, նկատել եք, Աշոտիկ է մեզ մատուցվում, նույն տարիքի մի կերպարանք է մեզ մատուցվում, մի կերպարանք, որը գիտեք արդեն ինչ է խորհրդանշում, որը ընդունակ է նույնիսկ զոհվածի մորը խոսել, ցավեցնել, և դրանով իսկ ցավեցնել մեզ բոլորիս։ Սա է մեր կրթությունը, որ այսօր իշխող ուժը դարձրել է իր քաղաքական գիծը, և որքան էլ մենք հպարտանանք մեր դարավոր մշակութային հանճարով, ասենք, որ այդ հանճարը խտացված է Կոմիտասի մեջ, Սարյանի մեջ, Խաչատրյանի մեջ, որքան էլ հպարտանանք մեր գիտական հանճարով, ռազմական փառքով, այդ ամենը մի վարկյանում փոշիացվում է, երբ որ քաղաքական ղեկավարը, պետական ղեկավարը դուրս է գալիս մարդամեջ, երբ որ հայտարարություն է անում շարունակ, չգիտեմ, զիջելու, հողատվության և այլ նման վարկաբեկիչ թևաթափանող բաների մասին, այսպիսի կեցվածքով, չգիտեմ, ուր պիտի գնանք, ուր պիտի հասնենք, և մեր անպարտելի մարզիկները, սպորտսմենները, այդ քանի տասնյակ անգամ պիտի հասնեն Ստամբուլ, քանի տասնյակ մեդալ պիտի բերեն, քանի տասնյակ անգամ մեր դրոշը վեր պիտի բարձրացնեն, որպեսզի այս մի հատիկ նախատինքը կարողանան մեր ճակատից սրբել։ Այդ քանի անգամ մենք պիտի աշխարհի բեմերում Կոմիտաս ու Խաչատրյան հնչեցնենք, որպեսզի սրանց նախատինքը կարողանանք սրբենք։ Չենք կարողանալու, որովհետև ամեն օր, ամեն ժամ սրանք գործում են, սրանք խոսում են, և ամեն խոսքը, ամեն արտահայտությունը մեզ համար ամոթ է, ստորացում է ու նախատինք է։ Հիմա, սիրելի բարեկամներ, ինչու ենք մենք այսքան, այսպես չի կարելի, երբ որ բոլորս էլ գիտենք ցասումով լցվածները, պատվախնդիրները այս պահին 100,000-ներով են հաշվվում մեր երկրում, մեր ժողովրդի մեջ, պարզապես հավատը չկա, դուրս չեն գալիս, դա է սխալը, ես գիտեմ, հիմա բոլորդ էլ մտածում եք, այդ բաները, որ ասում ես, մենք բոլորս էլ գիտենք, տեսել ենք, ինչ ես առաջարկում, ասեմ ինչ եմ առաջարկում, երբ որ
կբազմապատկվեք, կհարյուրապատկվեք, կհազարապատկվեք, այն տասնյակ-տասնյակ ընդդիմադիր խմբերն ու խմբակցությունները մի վարկյանում կհայտնվեն այստեղ։ Եվ այն ժամանակ դուք մեզանից եւ նրանցից բոլոր ընդդիմադիրներից կլսեք այն առաջարկը, որին դուք սպասում եք 2020 թվականից ի վեր։ Դուրս եկեք փողոց, սիրելի հայրենակիցներ։ Սա է, միակ ելքը սա է, ամեն օրը, ամեն ժամը նշանակում է նոր զիջում, նոր պարտություն, նոր թևաթափություն։ Հզորացեք, ոգևորվեք իրարով, ոգեշնչվեք իրարով, խոսեք ձեր ընկերների հետ, հարևանների հետ, բարեկամների հետ, հետևեք մեզ, մենք միևնույնը, եթե այսքան էլ չկա մեր ժողովուրդը, միշտ հանդիպում կազմակերպելու ենք։ Եթե նույնիսկ այս հարթակում մնան միայն ոստիկանները, էլի հանրահավաք ենք անելու։ Էլի անելու ենք։ Դուրս եկեք փողոց, ժողովուրդ ջան։